մեր հյուրն է քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության անդամ Արթուր Ավաքյանը, ով մասնագիտությամբ իրավաբան է և քաղաքական գիտությունների թեկնածու։ Կուզենայի այսօր խոսել հարկային օրենսգրքի փոփոխությունների մասին։ Ֆինանսների նախարարության կայքում տեղադրված էր փոփոխությունների նախագիծը, որտեղ որ ներկայացված էր մի շարք փոփոխություններ, որոնք ակնկալում է կառավարությունը իրականացնել, դա այն է, թե ինչ հարկման մեխանիզմ է առաջարկում, և քաղաքացու որոշում կուսակցությունը մի շարք խնդիրներ է տեսել այս հայտարարության մեջ։ Կուզենայի դուք ներկայացնեիք ձեր փոփոխությունները, ինչով են խնդրահարույց, և դուք ինչ եք տեսնում, ինչը ինչով պետք է փոխել, թե այսպես ձևակերպենք։ Ըստ էության պարզ էր, որ առաջարկվող եկամտահարկի համահարթեցման մոդելը ամիսներ առաջ վարչապետի ելույթից էր բխում երկու հիմնական ուղղություններից, և ակնհայտորեն հակասում էր հեղափոխության տրամաբանությանն ու սոցիալական արդարությանը հասնելու ճանապարհին լուրջ խոչընդոտներ էր առաջացնում, մասնավորապես այն առաջարկվող եկամտահարկի նվազեցման մոդելը մինչև 150 000 դրամ և 115 միլիոն դրամ շեմը սահմանելով ավելացված արժեքի շեմը արտոնյալ պայմաններ տրամադրելով, այս բյուջետային կորցված եկամուտներն ակնկալում են կոմպենսացնել առաջարկվող ակցիզային հարկատեսակով հարկվող ապրանքների միջոցով, որոնք բերելու են գնաճի, իսկ գնաճի հետևանքները կրելու են հենց ցածր եկամուտ ունեցող անձինք քաղաքացիները։ Ստացվում է, որ 150 000 դրամ աշխատավար ստացող անձանց վրա ավելանում է հարկային բեռը, և այս երկխոսությունը, որը որ փորձում եք դուք ծավալել, այն ամենայնիվ են խնդիրները, որոնք դուք բարձրաձայնում եք, մյուս կողմը կարծես հաշվի չի նստում կամ ձեր հետ չի բանակցում, ո՞ն է պատճառը, ինչու եք… Բանակցության փորձ եղավ, մի հանրային քննարկում, այսպես ասած, կազմակերպվեց քաղաքացիական հասարակության նախաձեռնությամբ, որտեղ որ բավականին թեժ քննարկումներ գնացին, ու ըստ էության կառավարության բերած ոչ մի փաստարկ չի դիմանում, ամենաթույլ դիմադրության ու ընդդիմախոսությանը, չկան ոչ մի հիմնավոր պատճառներ, հանրությանը անհայտ են մնացել են մեխանիզմները, որոնցով հանգել են այդ որոշմանը, բայց խնդիրը նրանումն է, որ մասնագիտական հանրույթի մոտ միանշանակ դեմ արտահայտման տենդենսները նկատվում են, ու այսօր հենց քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության հայտարարության մեջ կուսակցությունը իր համերաշխությունն արտահայտեց բոլորեն անձանց ու կազմակերպություններին, ովքեր որ դեմ են օրենքի ես տեսքով ընդունմանը։ Տեսեք, ես վերջի քննարկումներից մեկի ժամանակ նկատեցի, որ ֆինանսների նախարարությունից որևէ մեկը ներկա չէր գտնվել հանդիպմանը, և մասնագետները, որոնք բարձրաձայնում էին այս տեսակ հարկային օրենսգրքի փոփոխության խնդիրները, այդտեղ մի տեսակետ նաև հնչեց, որ ուրեմն ԱՎՑ-ն, որը ներկայացրել է սպառողական զամբյուղը, որը 59,700 դրամի սահմաններում էր, համարում է, որ այդ շեմով կամ այդքան թոշակ ստացողները կամ այդքան սպառող մարդիկ, այդքան փող ունեցող անձինք այլևս աղքատ չեն համարվում։ Այս տեսակ հարցերի շուրջ փորձել եք զրուցել, և կա արդյոք արձագանք։ Պատճառաբանությունը հետևյալն է, իրենք արդարացումը բերում են հետևյալ կերպ, որ նվազեցվում է եկամտահարկի շեմը, ըստ էության ավելի բարվոք պայմաններ առաջարկելով մինչև 115 000 շրջանառություն իրականացնող սուբյեկտներին, բայց այստեղ ինչ եմ նշում, որ չի դիմանում ամենաթեթև քննադատություններին, որովհետև կազուսներ կան, ակնհայտ հակադրություններ կան, ինչ առումով դիցուկ մինչև 24 միլիոն դրամ շրջանառություն իրականացնող միկրոձեռնարկատիրությունների ցանկից հանվել են հաշվապահական, իրավաբանական, խորհրդատվական և այլ մասնագիտական ծառայությունները, նաև փաստաբանական, այո, իրավաբանական նշեցի, ու ինչպես է ստացվում, որ նույն եկամուտներ ստացող սուբյեկտները կարող են հարկվել տարբեր դրույքաչափերով, այստեղ խախտված է
ոչ միայն ուղղահայաց արդարության, նաև հորիզոնական արդարության սկզբունքը։ Այսինքն ոչ մի կերպ պատճառաբանություններ չեն բերվել, ու նույնիսկ այդ հանրային քննարկումների ժամանակ ոչ մի դիմադրության դիմախոսության չեն դիմացել։ Եվ կուզենայի հասկանալ, ում է ծառայում ի վերջո այս տեսակ օրենսդրական փոփոխությունները, ում շահերն է ծառայում եւ ինչու են այս տեսակ օրենքները փորձում առաջ գնալ, առաջ տանել, այդ մարդիկ ի վերջո այդ կադրերն են շատ բան փոխում եւ որոշում կառավարությունում ինչպիսի օրենսդրական քաղաքականություն անել, հա, հարկային օրենսդրական քաղաքականություն այս դեպքում։ Պատճառաբանությունը ազգային տնտեսության մրցունակության մրցունակ դարձնելու գաղափարն է եւ ներդրումային գրավչության, բայց այն առաջացած բացը, այսպես ասած բյուջետային բաց թողնված եկամուտները փորձելու են կոմպենսացվել ակսիզային հարկերի միջոցով, որը որ ակնհայտ բերելու է գնաճի, իսկ գնաճը մեծամասամբ առանձնանալու է հենց այս շերտի ծածր եկամուտներ, միջև 400 000 դրամ եկամուտներ ունեցողների վրա։ Հենց հիմնական պատճառաբանությունը հենց կանում է դրանում ներդրումային գրավչություն։ Դուք նաև նշում եք, որ աղքատները ավելի շատ են աղքատանալու, հարուստները ավելի շատ են հարուստանալու, ինչը ձեր համար, ձեր կուսակցության համար, հատկապես սոցիալական արդարության տեսակետից խնդրահարույց է։ Ինչպես եք տեսնում այս խնդրի լուծումը, ինչու ձեր հետ երկխոսության չեն գալիս, թե պետք էր այսպես էլ լիներ։ Նույն սոցիալական արդարության շրջանակներում առաջարկվող, մեր կողմից առաջարկվող պրոգրեսիվ հարկման մոդելը իրենից ենթադրում է, ինչքան ավելի բարձր եկամուտ, այդքան ավելի բարձր հարկվելու դրույքաչափ, որը որ, այսինքն այն սուբյեկտները, որոնք որ բարձր եկամուտ ունեն, ըստ էության հոգատար վերաբերմունք են ցուցաբերում հասարակության թույլանդամների նկատմամբ, ճակերտավոր թույլանդամների նկատմամբ, եւ առաջարկվող օրենսդրության օրենագծի այս տեսքով մեզ համար անընդունելի է, ու մենք պատրաստ ենք մեր ունեցած ողջ գործիքակազմը ներդնել, որպեսզի կանխենք օրենքի ես տեսքով ընդունմանը, որը որ ակնհայտ լավորի մեջ չի բերելու։ Ստացվում է, որ այն գերհսկա կազմակերպությունները, որոնք Հայաստանում գործնություն են ծավալել այս տարիների ընթացքում, նախորդ ռեժիմի ժամանակ եւ ներկա ռեժիմի ժամանակ, երակետային ամեն դեպքում պայմանները այդ կազմակերպությունների եւ փոքր ձեռնարկատերերի համար ամեն դեպքում նույնը չեն, եւ այդ կազմակերպությունների համար, ասենք հանքարդյունաբերական մեծ գործարաններ, որոնք կան, կամ ամեն դեպքում են կազմակերպությունները, որոնք որ ունեն օրինակ մեծ շրջանառություն եւ մեծ կապիտալ, հիմնական ֆինանսները այդ կազմակերպություններում են, իրենց համար ինչը փոխվում, թե ոչինչ չի փոխվում։ Դե ես որ նշեցի, որ առաջարկվող փաթեթը դուրս է հեղափոխական դրամաբանությունից, հենց բացենք մի քիչ դա, ինչ ասել է հեղափոխական փաթեթ։ Հենց դրանով, որ պետք է փոխվեր նախքին մոտեցումները ու այդ լիբերալ, այսպես կոչված մոտեցումները, երբ որ դու ազատ մրցակցային դաշտ ես ապահովում շուկայի բոլոր մասնակիցների մոտ, բայց ակնհայտորեն որոշ մասնակիցներ խոշորների տեսքով նրանք ունեն մրցակցային առավելություններ, ու այստեղ դու սոցիալական արդարության բալանսը պահպանելու խնդիր ես ունենում։ Իսկ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները մինչ հեղափոխության ընթացքում եւ մինչ ընտրությունները այլ բնույթ էին կրում, եւ ձեր ակնկալիքները կարծես չեն արդարացել որպես կուսակցություն կամ որպես քաղաքացի, որը որ այդ ժամանակ սոլիդար էր թերևս հեղափոխական օրակարգին։ Ինչ հայտարարություններ էին այն ժամանակ հնչում, ինչը հիմա չի իրականացվում։ Դե մեզ համար ի սկզբանե պարզ եղել, որ մենք, այսինքն, նոր մոդելի կառուցման, նոր համակարգի կառուցման համար դիսկուրսում տարբեր մոտեցումներ ենք ունեցել։ Մենք միասնական էինք մեր տեսակետներում նախկին համակարգը կազմակերպելու, բայց երբ որ նորը կառուցելու ճանապարհին ակնհայտորեն տարբերվում են, ու ըստ էության տեսնում ենք օր-օրի ակնհայտ է դառնում, որ գործող կառավարության գործելաոճը նախկինը պահպանելու անցնցում, ինչ որ տեղային նորոգումներ կատարելու միջոցով
եղած վիճակը բարվոք ավելի բարվոք դարձնելուն է միտված, որի մեջ որ մենք անհեռանկար գործունեություն ենք տեսնում։ Այստեղ չի արժևորվում հենց սոցիալական կոմպոնենտի դերակատարությունը, ըստ էության, որ առաջարկվեց այս օրինագիծը փոփոխությունների, դա բխեց հենց մի անգամ վարչապետը լայվ մտավ ու հենց եկամտահարկի դրույքաչափերի մասին խոսեց ու պատճառաբանվեց, որ նպատակը, որ նա էր, որ գործատուն գրանցի իր աշխատողներին, բայց հետագայում ֆինանսների նախարարության կողմից չներկայացվեցին են հիմնավորումները, թե ինչպես, ինչ մեխանիզմներով դուք հասկացաք, որ օրենքի այս տարբերակը առաջարկելով դուք պետք է առաջացնենք մոտիվացիա գործատուի մոտ գրանցելու իր բոլոր աշխատողներին և բերելու, այսինքն դուրս հանելու ստվերից։ Ստվերից, այո։ Տեսեք, մի անգամ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ Իզմերի ժամանակ ավարտվել է և հստակ չէ, թե իմ քայլը դաշինքի մեջ ներգրաված անձինք ինչ դիրքորոշում ունեն կամ ինչ քաղաքական ուղղվածություն ունեն։ Ի տարբերություն դրան, կա ձեր կուսակցությունը, որը որ կոնկրետ ձևակերպում ունի և իր անվան մեջ կոնկրետ կրում են գաղափարախոսությունը, որը որ դուք առաջ եք գնում։ Այդ իրենց դաշինքի մեջ տեսնում եք այդ հակասությունները նաև անձերի տեսքով, որ մարդիկ տարբեր գաղափարախոսության կրող են, սակայն երկրի վարչապետը հայտարարում է, որ չկա իզմ։ Մենք խորհրդարանական կառավարման մոդելի, իսկ պարլամենտարիզմը ենթադրում է հենց նույն պարլամենտում գաղափարական դիսկուրս բանավեճ, իսկ խորհրդարանում հիմա ներկա ուժերից երեքը գոնե հրճակագրային իմաստով ազատական գաղափարների կրող են, այսպես ասած, լիբերալ ազատական։ Բոլորը դուք վստահ եք հրճակագրային, դե Բարգավաճ Հայաստանը ընդհանրապես չունի էլ և չեմ էլ կարծում երբևիցե կունենա, երբեք նրանք դրա մասին չեն խոսացել, գաղափարական հենքի մասին, իսկ չունենալ տեսլական ու ուղղակի այդ պահին ինչպես հարմար է շարժվել, կարծում եմ անհնար է, ու այսօրվա այդ ձևակերպումը, որ կար նախկինից այդ ընդդիմություն, որ մեզ համար անընկալելի է, եզրույթ, ընդդիմություն, իշխանություն, հենց ըտեղից էլ կախվում է, այսինքն բանավեճը գնում է անձերի մեջ, երբեք մենք չենք տեսել գաղափարական բանավեճ և չենք էլ ակնկալում տեսնելու, այստեղ ժխտել իզմերը իմ կարծիքով ապա քաղաքական է։ Քաղաքական քննադատության տեսակետից ամեն դեպքում Facebook-ում և մեդիայում կարևորագույն խնդիրները դուրս են մնում օրակարգերից։ Ինչով է դա պայմանավորված, որ ձեր առաջարկները կամ ձեր առաջարկած թեմաների շուրջ չկա այնպիսի բանավեճ, որը որ մասսայական բնույթ կգրեր։ Խնդիրը բովանդակային է ու այսօր սոցիալական մեդիայում ավելի շատ դիտողականություն են ապահովում կեղծ օրակարգերը, որոնց որ պակասը չկա, ու ակնհայտորեն քաղաքական մեծամասնության որոշ անդամների կողմից նույնիսկ այդ նույնիսկ խթանելն է ոնց որ խրախուսվում, ավելի շատ անձրևանոց, կոկորդի լոս, վերարկուր, նման դիսկուրսներ են, իսկ կարծիքս հետևյալն է, որ ի սկզբանե երբ որ միջև հեղափոխությունը կամ հեղափոխության ընթացքում դրված էր օրակարգ, որ փոխել կուսակցությունների մասին օրենքը, փոխել ընտրական օրենսգիրքը և ծավալել քաղաքական դիսկուրս և քաղաքականապես բարձրացնել հանրության մոտ քաղաքական գիտակցության և իրավագիտակցության մակարդակը, դա չարվեց, ուղղակի չարվեց, սև սպիտակ փոխադարձ ցեղ շփորտոց ու մտնոլորտում խեղտվեց այն առողջ միտն ու գաղափարը, որը որ պատրաստվում էր ներկայացվել, ըստ էության դրա միակողմանի բացակայության պատճառով, համոզված եմ, որ դա էր հիմնական պատճառը, բայց այլևս խորհրդարանական կառավարման այս մոդելի պայմաններում մենք չենք կարող այլևս այդ հին տրամաբանության մեջ շարժվենք, ու ստեղ շատ մեծ կարևորություն եմ տեսնում հենց արտախորհրդարանական ուժերի կողմից քաղաքական օրակարգերը ձևավորելու հարցում։ Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը մշակում է ռազմավարություն, թե հետագայում ինչ գործունեություն պիտի ծավալի, և կուզենայի հասկանալ, որպես արտախորհրդարանական ուժ, ինչպես եք պատկերացնում ընդհանուր քաղաքական դիսկուրսի վրա ազդելու ձեր գործողությունները, ինչպիսին կլինեն,
Եվ արդյոք դժվար չէ որպես արտախորհրդարանական ուժ օրակարգ ձևավորել Հայաստանում, երբ որ շատ մեծ լծակներ մեծ հաշվով չկան։ Լծակների մասով ձեզ հետ չէի համաձայնվում եւ նույն ժամանակ չէի ցանկանա տարածվել այդ թեմայի շուրջ, կվերադառնամ ռազմավարությանը։ Կուսակցության ներսում արդեն վաղուց սկսվել են կուսակցության ռազմավարական պլանավորման գործընթացները, որոնք որ մինչև 23 թվական մեր գործնեության հիմնական թիրախներն ու ելակետներն են դառնալու, այսինքն հետագայում եւս ցանկացած մեր նախաձեռնություն եւ գործողություն պետք է բխի մեր ռազմավարության շրջանակներից։ Իս ռազմավարության մշակման գործընթացը ինքը բավականին ծավալուն ու տևական process է, ինքը մոտավորապես 2 ամսվա աշխատանք է, ու մենք հենց անմիջապես ընտրություններից հետո ձեռնամուխ ենք եղել, լծվել ենք այդ աշխատանքին։ Իսկ պասիվության մասով, միջև նախորդ խոսքումս նշված կեղծ օրակարգերի պայմաններում, երբ որ մենք անհարկ ենք համարում միջամտել կեղծ օրակարգերին, չեմ զլանա նույնիսկ կկրկնեմ այդ կեղծ օրակարգերը, որոնք որ ինչպես նշեցի, երբեմն նաև կառավարող կամ մեծամասնության քաղաքական մեծամասնության կողմից են առաջադրվում, իդեմս հիմնի փոփոխությունը եւ նմանատիպ այլ հարցեր, որոնք որ շեղում են մեզ քաղաքական բովանդակությունից, իսկ մենք դրան միջամտելու կարիք չենք տեսնում։ Քաղաքական օրակարգերից միջև այժմ եղածներից ամեն դեպս հենց մեր խոսակցության առարկա ընտրական օրենսգրքի առաջարկող տարբերակի առաջին իսկ օրվանից մենք լծվել ենք դրա քննարկումներին ու մեր կարծիքը արտահայտելուն, եւ քուսակցությունը միջև ընտրություններն էլ ի սկզբանե իր դեմ չէր դրել նպատակ ազգային ժողովում հայտնվելու կամ չէր հիմնվել ընտրություններին մասնակցելու։ Քուսակցության շուրջ կամ ներսում հավաքված են այն անձինք, ովքեր որ կրում են այդ գաղափարները, նաև մեր քաղաքական, այսպես ձևակերպեմ, քաղաքական թմից զատել կա նաև մասնագիտական եւ փորձագիտական հարույթ, այսինքն այս մասով քուսակցության ռեսուրսները մեծ են, եւ նույնիսկ դրանից եմ ելնում, որ չեմ համաձայնվում ձեր այդ խոսքի հետ, որ ազդեցության լծակները քիչ են։ Գործիքակազմերը տարբեր են, մենք տիրապետում ենք այդ գործիքակազմերին, ձևավորում ենք մեր օրակարգերը։ Օրակարգերը նոր չեն ձևավորվում, միջև հեղափոխություններն էլ հայտարարված էին, մասնավորապես դրանք ուղիղ ժողովրդավարության էլեմենտների հաստատումներ կամ ներդրումը, որոնք որ այսօր արդեն տեսնում ենք ոչ միայն մեր կուսակցության, նաև քաղաքացիական հասարակության տարբեր ինստիտուտների կողմից կազմակերպող եւ հասարակության մեծ ստորագրավակների տեսքով, վերջերս նաեւ Ջերմուկի եւ Նոյեմբերյանի նախատեպերով մեր կուսակցության անդամները եւս մասնակցություն ունեն, նաեւ մեզ համար օրակարգային է դառնում սահմանադրության փոփոխությունների հարցի հանրային քննարկումների դաշտ բերելը, որը ակնհայտորեն չի ողջունվում գործող քաղաքական մեծամասնության կողմից։ Մի խոսքով, շատ օրակարգերը շատ են, դրանք փոփոխական չեն, դրվում են ռազմավարության հիմքում եւ լինելու են մեր հետագա 5 տարիների գործունեության ելակետերը։